Ազգային ժողովի վերջին քառորդյան մեկնարկեց իմ քայլը խմբակցության պատգամավորների վեճով։ Հակոբ Սեմիդյանն ու Վարդան Աթաբեկյանը գորգորացին, իրենց վրա ուշադրություն գրավեցին, հետո պնդեցին, թե դա պարզապես աշխատանքային քննարկում էր։ Իմ դալիճից դուրս գալը իմ ընկերոջը ուրիշ բաներ թվաց է, հետո պարզեցին, որ դա դա չի, վերջ։ Այս քառորդյան առհասարակ գոռում-գոչյունների պակաս չզգաց, կրքերը թեժ էին նաև Պարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանի ներկայացրած նախագծի շուրջ։ Նա առաջարկում էր լրացումներ կատարել Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքում, նպատակը մեկն է՝ արգելել նույնասեռական զույգերին երեխա որդեգրել։ Հիմա ով է կողմ դեմ ակավիարկելու, այդ մարդը կուզենար իր ընտանիքում այդպիսի երևույթ տեսնել։ Ինչ ես չէ, ինչ է կարոն Պետրոսյան, ինչ եք խոսում, դուք կուզենաք ձեր ընտանում, էդ ինչ անձնավորված բան էր, մի հատ է քֆուրդը եք քվիարկելու վրա։ Ո՞ն անում եմ, տվեմ, որ անձնավորված է, հենց ասելու բանը, հարց եմ տալի։ Սրա ձեր ձևը արդեն չափու սահման չունի։ Հիմա մեկը հելնի ասի, այս օրենքին ով որ դեմ քվիարկի իր ընտանիքում սենցն է։ Իմ քայլականները հակադարձեցին, մեր երկրում երբևէ նման դեպք չի եղել։ Ավելի ուշ իր խմբակցության պատգամավորին պաշտպանելու եկավ ԲՀԿ առաջնորդը։ Հալալ է Գեպետրոսյան Գևորգի ցավը տանեն, որ նա լիարժեք որպես հայ քրիստոնյա ազգ, առաջի քրիստոնյա ազգն ենք, ընտանիք, սրբություն, եկեղեցի, աստվածաշունչ մեր համար անընդունելի է, որ կարող է համասեռամորները երեխա որդեգրեն եւ այդ երեխային դաստիարակեն։ Ով կարող է պատկանել դաստիարակած երեխան, ինչ կարող են։ Մենք ավանդական ազգ ենք, որը դա Բարգավաճ Հայաստան ակցիան համար սկսած Ծառուկյանից դա անընդունելի է։ Շագացուն, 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 շագացուն։ Մեծ աղմուկ բարձրացրեց նաև քրեական ենթամշակույթին հարելու համար քրեական պատիժ սահմանող օրինագիծը։ Հարակից զեկուցող Նազելի Բաղդասարյանն անգամ սպառնալիքներ ստացավ։ Պատգամավորի խոսքով սպառնալիքները եղել են միջնորդավորված, բայց այն մարդիկ, որոնք հորդորներ են հնչեցրել, տվել են Վարդան Ղուկասյանի անունը։ Ընդհուպ ակնարկել են, թե երեխա ունես, քեզ ինչ պետք է։ Այս թեմայի վերաբերյալ գնահատական հնչեցրին վարչապետն ու ազգային ժողովի նախագահը։ Որևէ մեկը չփորձի, նախկին կլինի, ներկա կլինի, որ ասենք հանրապետության երկրորդ քաղաքի կեսը թալանել, հիմա մտածի, թե կարա թպրտա կտանք պատերով կպարկեցնենք ասֆալտին, թողականչներին օղ անեն, եթե օղ չեն անի, տեսարանները դուք կտեսնեք իրականության մեջ։ Ով չգիտի իր քաղաքապետության տարիներին ինչպիսի վախի մտնոլորտ էր Գյումրիում, ես սա լսել եմ իմ ընկերներից բազմաթիվ անգամներ, իմ գյումրեցի ընկերներից նաև։ Հենց հաջորդ օրը թեմային առադարձավ նաև Վարդան Ղուկասյանը։ Իսկ ինչ մնում է ասֆալտին պարգեցնել, պատերին ծեպել, բան, հետո չեն զգում, որ ես այդպեսի մարդ չեմ, որ նմանատիպ բաներից վախենամ։ Ես ընդհանրապես մի բանից եմ վախենում, ահեղ Դադաստանից։ Առհասարակ անցնող շաբաթ Վարդան Ղուկասյանն ակտիվորեն շփվեց լրագրողների հետ, անգամ գնահատական տվեց Մել ֆիլմի ֆինանսավորման վերաբերյալ։ Անդրանիկ Զորավարի համար ֆիլմ հանեք, Վարդան Մամիկոնյանի համար ֆիլմ հանեք, հանեք մեր նախտիների, մեր սրբերի, մեր, որ նահատակվել են հայոց ազգի համար, ես ում համար եք գումարներ տալիս, ես ով է իրավունք տվել ես եղած ժողովրդի ես խայդարակ ֆիլմեր, ու դրա համար էլ ասում ենք Եվրոպայի չեմպիոն, հետո պապ թագավորից ենք խոսում, պապ թագավորը Գալուբո է եղեղ։ Քառորդյայի ընթացքում օրենսդիրը քննարկեց նաև 2020 թվականի պետական բյուջեի նախագիծը։ Վարչապետը նշեց, նախագիծը հեղափոխական է, Պարգավաճ Հայաստան խմբակցությունը սակայն լրիվ այլ կարծիք ուներ, ԲՀԿ-յականներն արդեն հայտարարել են, դեմ են քվեարկելու նախագծին։ Մինչ բռնվեք, մինչ թիվ եմ հնչեցնելու, ինչ եք պատկերացնում, մեր հոսքի եւ արտահոսքի տարբերությունը Հայաստան ինչքան է եղել, խնդրում եմ ուշադիր, օտարերկրյա ուղղակի ներդրումները տնտեսության իրական հատվածում, ընդամենը $15 միլիոն։ Մեր հոսք եւ արտահոսք, այսինքն կապիտալը Հայաստանից գնում է։ Խորհրդարանն աշխատանքները կշարունակի նոյեմբերի 18-ին։